Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Եգիպտոս Հայաստանից հանգստանալու մեկնած եւ այնտեղից վերադառնալ չկարողացած ավելի քան 100 հայերը մի քանի ժամից արդեն Երևանում կլինեն։ Զբոսաշրջային ծառայությունների կողմից խափված հայաստանցիների հուրգադա Երևան չվերթի համար ով է ի վերջո վճարել, այս պահին դեռ հայտնի չէ, թեև կառավարությունը պատրաստակամություն էր հայտնել աջակցել այդ մարդկանց վերադառնալ Երևան։ Տասնյակ այլ քաղաքացիներ էլ երեք Երևանից չէին կարողացել մեկնել հուրգադա հանգստանալու։ Ժամերով տուրիստական ծառայության դռների մոտ հավաքված մարդիկ այդպես էլ հարցերի պատասխանները չեն ստացել. Ո՞վ է իրենց փոխհատուցելու, մեկնելու են ի վերջո հանգստանալու, թե ոչ։ Մինչ իրավապահները կպարզեն, թե ինչն ինչոց է, այս պահին միայն հայտնի է, որ տուրիստական ընկերությունը չվերթների համար չի վճարել ավիափոխադրող ընկերությանը։ Միևնույն ժամանակ զբոսաշրջային ծառայության ղեկավարը փախուստի ևս չի դիմել, ներկայացել է իրավապահներին։ Հուրգադայում մնացած հայաստանցիներն ավելի քան 100 հոգի մոտ 2 ժամից կթրջեն դեպի Երևան։ Այս մասին տեղեկացնում է Եգիպտոսում Հայաստանի դեսպանությունը։ Հուրգադայում գտնվող Ալամինասյանը մեզ փոխանցեց, որ խմբերը տեղափոխվում են օթանավակայան։ Մեզ ասել են հիմա պիտի գնանք օթանավակայան, մեզ տանում են օթանավակայան, որպեսզի 3-ին թրջենք այստեղի ժամով։ Ճիշտն ասած, դեռ մտածում են միայն այն մասին, որ հասնեն այդտեղ, բայց ինձ թվում է հետագա քայլեր պիտի ձեռնարկվեն, էլի։ Հիշեցնեմ, 3 չհարկվել էին հուրգադա Երևան եւ հակառակ ուղղությամբ չվերթները։ Հանգստի մեկնած քաղաքացիները վերադառնալ չէին կարողանում եւ այստեղ էլ մեկնել պատրաստվողներն էին խափված հավաքվել փաթեթներ վաճառած տուրիստական գործակալության A&R ընկերության գրասենյակում։ 3 Եգիպտոսում Հայաստանի դեսպանության հյուպատոսը բացատրել էր, որ թռիչքների չհարկման պատճառն այն է, տուրօպերատորը ավիափոխադրողին չի վճարել։ Այսօր առավոտյան արդեն փոխվարչապետ Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարակ Սիսերյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրեց, որ հուրգադայից հայերին չարթերային թռիչքով տեղափոխելու համար կառավարությունը պատրաստ է վճարել։ Խնդրահարույց տուրիստական ընկերությունն առավոտից փակ էր, մտահոգված են դեպի հուրգադա այս օրերի համար տուր փաթեթներ գնած քաղաքացիներն ու այլ գործընկեր տուր ընկերություններ։ 14/05-ին, հա, որ պետք է օգոստոսի 8-ին թռիչք ունենա։ Եկել եք ճշտեք 8-ին կկայանա թռիչքը, թե ոչ, թե ուզում եք ետ վերցնել գումարը։ Եթե կկայանա, կկայանա, եթե չէ, գումարը ետ վերցնենք։ Կարող են մարդիկ հետ ստանալ իրենց գումարները։ 3 երեկոյան գրասենյակ է եկել A&R Tour ընկերության տնորեն Անի Ալեքսանյանը։ Նրա ներկայացուցիչ փաստաբան Արսեն Մկրտչյանի խոսքով բոլոր հարցերին կանրադառնան, երբ հուրգադայում մնացածները Հայաստան հասնեն։ Տնորենը խույս չի տվել, չի խուսափել հանդիպումներից, եղել են զայրացած խոսակցություններ կամ ինչ, բայց ամենադեպս 28 տարեկան կինը, որը որ ուժային կառույցից դուրս է գալիս, բանակցություններ է վարում, այսինքն տեսնում է եւ պետության աջակցությունը, մյուս կողմից էլ չի փախնում, գալիս է իր վստահորդների հետ, իր իրենից ծառայու, իր ընկերությունից ծառայություն ակնկալող մարդկանց հետ, պարզ ասում է, որ նախ եւ առաջ լուծվելու է Հայաստան վերադարձողների հարցը։ Փաստաբանի խոսքով հարուցված որևէ գործ առայժմ չկա, տնորենն ինքն է դիմել ազգային անվտանգության մարմիններին, թե իր գործունեությունը խոչընդոտվել է։ Պաշտոնական Երևանի ու Ստեփանակերտի միջև որոշակի խնդիրներ եղել են, խոստովանում է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, սակայն նաև հավելում, որ այդ ամենն արդեն անցյալում է։ 2 ամիս առաջ Հայաստանի վարչապետը բացահայտ պատմել էր, թե ինչ խնդիրներ կային Երևանի ու Ստեփանակերտի հարաբերություններում։ Փաշինյանին զայրացրել ու զարմացրել էր այն հանգամանքը, որ մի շարք արցախցի բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց օգնականներին հանձնարարում էին գրել կամ հայտարարել, թե մեջբերեմ Փաշինյանը հողերը ծախում է, ընդ որում ըստ վարչապետի տետատետ հանդիպումների ժամանակ նույն պաշտոնյաները որևէ մտահոգություն իրեն չէին հայտնել Արցախի հարցի վերաբերյալ։ Պաշտոնական Երևանի ու Ստեփանակերտի միջև որոշակի խնդիրներ են եղել, սակայն դրանք այլևս անցյալում են։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Բարձրաստիճան պաշտոնյան հրաժարվեց մանրամասնել, ինչ խնդիրներ են եղել
ովքեր են կանգնած եղել այդ խնդիրների հետևում եւ ինչպես են լուծվել այդ խնդիրները։ Ինչ վերաբերում է Երևան-Ստեփանակերտ հարաբերություններին, Երևան-Ստեփանակերտ հարաբերությունները այս պահին գտնում են շատ լավ վիճակում, որոշակի խնդիրներ եղել են, բայց այդ խնդիրները արդեն անցյալում են։ Շուտով Ստեփանակերտում լինելու է համահայկական խաղերը եւ եւս մենք անգամ մենք կարողանալու ենք ֆիքսել դա, որ հարաբերությունները գտնում են նորմալ վիճակում։ Լրագրողները խնդրեցին Գրիգորյանին մանրամասնել, ինչ խնդիրներ են եղել։ Այդ խնդիրների մասին խոսվել է եւ հրապարակային եւ քննարկումներ եղել հանդիպումներում, բայց այն հիմնականում հրապարակային խոսվել է որոշակի խնդիրներում, խոսվել է դրա մասին, եթե գնաք հետ նայեք հրապարակված, չէ, ոչ միայն մի ժամանակ խոսել է, որ խնդիր չկա, մի որոշ ժամանակ էլ խոսել է, որ խնդիրներ կա, եւ այդ խնդիրների մաս հարաբարական ինչ կա դրան։ Այս փետրվարին պաշտոնական այցով գտնվելով Իրանում վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ։ Մեջբերեմ։ Մենք պետք է ամուր պահպանենք մեր ինքնությունը, անսասան միասնությունը եւ թուրք չտանք օտարամոլությանը, թույլ չտանք, որ Հայաստանի Հանրապետությունում գործեն քաղաքական գործիչներ, որոնք ավելի շատ օտար երկրյա գործակալներ են, քան իրենց սեփական երկրի քաղաքացիներ։ Մեջբերման ավարտը։ Պատմությունն իր զարգացումը ունեցավ, երբ մայիսին կառավարությունում իշխանության տարբեր ճյուղերի բարձրաստիճան ներկայացուցիչների մասնակցությամբ հրավիրած հանդիպման ժամանակ վարչապետ Փաշինյանն էլ ավելի կոշտ հայտարարություն արեց, թե նախկին կոռուպցիոն համակարգը ներկայացնող ուժերը փորձում են թշնամանք հրահրել Արցախի ու Հայաստանի ժողովրդի միջև, նպատակ ունեն սանձազերծել դավադիր պատերազմ, անգամ որոշ տարածքներ հանձնել և տեղի ունեցածի պատասխանատվությունը դնել Հայաստանի կառավարության վրա։ Գործադրում են կոռուպցիոն կապերը Արցախում Հայաստանի կառավարության դեմ ստահոտ քարոշչություն իրականացնելու համար։ Վրաստանի կառավարությունը ֆինանսական աջակցություն է ցուցաբերելու վրացական ավիաուղիներ ընկերությանը Երևանով դեպի Ռուսաստան տարածիկ թռիչքներ իրականացնելու համար։ Երևանից բացի կառավարությունը աջակցելու է նաև դեպի Բրյուսել և Լոնդոն իրականացվող չվերթներին։ Վրաստանի կառավարությունն այս քայլին գնում է այն բանից հետո, երբ Մոսկվան արգելեց Վրաստանից Ռուսաստան ուղիղ չվերթները։ Վրաստանի կառավարությունն ուղղակի ֆինանսական աջակցություն կցուցաբերի երկրի խոշորագույն ավիաընկերությանը վրացական ավիաուղիներին Երևանով դեպի Ռուսաստան տարածիկ թռիչքներ իրականացնելու համար։ Վրաստանի կառավարության կայացրած որոշման համաձայն վրացական ավիաուղիներին առաջիկա շաբաթներին շուրջ 600 000 եվրո կդրամադրվի Երևանի օդանավակայանով դեպի Թբիլիսի ու Բաթումի թռիչքներ իրականացնելու համար, նշում են վրացական լրատվամիջոցները։ Կառավարությունը պատրաստվում է խթանել ավիափոխադրումները 3 ուղություններով՝ Լոնդոն, Բրյուսել և Երևան։ Երևանյան ուղությունը խիստ կարևոր է նաև այն վրացիների համար, որոնք բնակվում են Ռուսաստանում և վերջին արգելքից հետո Վրաստան ժամանելու հարցում դժվարությունների են բախվել։ Մեր ռադիոկայանի վրացական ծառայությանն ուղարկած պաշտոնական պարզաբանման մեջ նշել է վրացական ավիացիայի ղեկավարներից մեկը, Վրաստանի օդանավակայանների միավորում ընկերության ղեկավար Գյորգի Չոգովաձեն։ Վրացական ավիաուղիներին շուտափույթ պետական սուբսիդավորում տրամադրելու անհրաժեշտությունը ծագեց հունիսի վերջին Ռուսաստանի նախագահի կողմից կայացված որոշումից հետո, որով հուլիսի 8-ից սկսած Ռուսաստանի եւ Վրաստանի միջև բոլոր ուղիղ չվերթները դադարեցվեցին անորոշ ժամկետով։ Պաշտոնական Մոսկվայի այս քայլից հետո վրացական ավիաուղիները Հայաստանում գործող գործընկեր ավիաընկերության Արմենիայի միջոցով ռուսաստանցի զբոսաշրջիկների տարածքի տեղափոխման ծրագիր նախաձեռնեցին։ Հիշեցնեմ, որ Արմենիայի հիմնադիրներն են վրացական ավիաուղիների սեփականատերերը, մասնավորաբար Թբիլիսի գործարար Թամազ Գայաշվիլին։ Հունիսի վերջին արդեն Արմենիան Երևան-Մոսկվա թռիչքներ իրականացնելու թույլ տվություն ստացավ, մամուլում հայտնված տեղեկությունների համաձայն էլ վրացական ավիաուղիների տրամադրության տակ գտնվող 2 Boeing 737-700-ներից մեկը տեղափոխվեց Զվարթնոց օդանավակայան և վերագրանցվեց Հայաստանի օդանավերի ռեգիստրում։ Վրաստանի ընդդիմադիր և փորձագիտական շրջանակներում, սակայն, կառավարության այս որոշումը մեծ ոգևորություն չի առաջացրել։ Ընդդիմադիրների համոզմամբ կառավարությունն իր այս քայլով երկիրը կապում է ռուսական շուկային։ Ինչու իշխանությունները չեն սուբսիդավորում այլ երկրներից զբոսաշրջիկների ժամանումը Վրաստան, ինչու է նրանց ընտրությունը կանգառել հենց ռուսաստանցիների վրա։ Իշխանություններն անում են ամեն ինչ, որպեսզի մեր երկիրը տնտեսական կախվածության մեջ հայտնվի Ռուսաստանից, իսկ այդ կախվածությունը Մոսկվայի ձեռքում վերածվում է քաղաքական ազդեցության հզոր լծակի, նշել է ազգային միացյալ շարժում կուսակցության պատգամավոր Սալոմե Սամադաշվիլին։ Թբիլիսի տնտեսագետները եւս քննադատում են կառավարության այս որոշումը, պնդելով, թե նման գործողությունները կարող են լուրջ
բացասական հետևանքներ ունենալ նախ եւ առաջ եվրոպացի գործընկերների հետ հարաբերություններում։ Ցավոք սրտի վրացական կառավարությունն իր այս քայլով նախադեպ է ստեղծում։ Այս քայլով հաղթվում են ավիացիոն ոլորտի եվրոպական կարգավորումները, որոնցով արգելվում է մասնավոր ավիաընկերությանը սուբսիդավորում տրամադրել պետական բյուջեին։ Տեսագետ Գիգա Բեդենեյշվիլիի համոզմամբ այս քայլը ճիշտ չէ նախ եւ առաջ կառավարության որդեգրած սոցիալական քաղաքականության տեսանկյունից։ Կառավարությունը գումարը վերցնում է քաղաքացիներից եւ օժանդակում տնտեսության առանձին վերցված մեկ սեկտորին, որքան էլ զբոսաշրջությունը Վրաստանի համար կարեւոր լինի, ինչու պետք է դրան աջակցելու գործում ներգրավված լինի երկրի ողջ բնակչությունը։ Կառավարության նման միջամտությունները լավ արդյունքի հանգեցնել չեն կարող, պնդում է տնտեսագետը։ Եվ լուրերի թողարկման առաջիկա օպերներին էլ ծանոթացեք միջազգային լրահոսին։ Վրաստանում ձերբակալվել է երկրի պաշտպանության նախկին նախարար Իրակլի Օքրուաշվիլին անցած ամիս տեղի ունեցած բողոքի ցույցերի գործով։ Ըստ պաշտոնական աղբյուրների, նախկին բարձրաստիճան պաշտոնյան մեղադրվում է զանգվածային բռնություններ կազմակերպելու, առաջնորդելու կամ դրանց մասնակցելու մեջ։ Խոսքը մասնավորապես հունիսի 20-ից 21-ը Թբիլիսի կենտրոնում Ռուսթավելի փողոցում տեղի ունեցած բազմահազարանոց բողոքի ակցիայի մասին է, որի մասնակիցներն ըստ պաշտոնական Թբիլիսի փորձել են գրավել խորհրդարան Նիշենքը։ Օքրուաշվիլիի մեղքը ապացուցվելու դեպքում նրան սպառնում է մինչև 6 տարվա ազատազրկում։ Տվյալ գործով ընդհանուր առմամբ 17 մարդ է ձերբակալվել։ Նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլիի նախկին մերձավոր զինակիցը, Վարդերի հեղափոխության առաջնորդներից մեկը համարվող Իրակլի Օքրուաշվիլին երկար դադարից հետո քաղաքական դաշտ է վերադարձել։ Վրաստանում 2020 թվականին նախատեսված խորհրդարանական ընտրությունների նախաշեմին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հեռախոսազրույց է ունեցել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ եւ շնորհավորել նրան խորհրդարանական ընտրություններում հաղթանակի կապակցությամբ։ Երկու առաջնորդները քննարկել են տնտեսական, էներգետիկ եւ այլ ոլորտներում երկկողմ հարաբերությունները, ինչպես նաեւ առաջիկա շփապատներին հանդիպելու հնարավորությունը։ Զելենսկու գրասենյակի հաղորդագրության համաձայն Թրամփը վստահություն է հայտնել, որ Ուկրաինայի նոր իշխանություններն ի վիճակի կլինեն վերականգնել երկրի հեղինակությունը եւ ավարտին հասցնել կոռուպցիոն գործերի քննությունը, որոնք ազդել են Ուկրաինայի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունների վրա։ Միացյալ Նահանգներում դաշնային մակարդակով վերականգնում են մահապատիժը, որը չէր կիրառվում 2003 թվականից ի վեր։ Միացյալ Նահանգների արդարադատության նախարար Ուիլյամ Բարի խոսքով մահապատժի 5 վճիռ իրականացվի առաջիկա դեկտեմբերին եւ հաջորդ տարվա հունվարին։ Խոսքը մասնավորապես առանձնակի դաժան սպանությունների համար դատապարտվածների մասին է, որոնց զոհերի թվում նաեւ երեխաներ են եղել։ Ամերիկյան իշխանությունները մահապատիժ չեն կիրառել 1963 թվականից մինչեւ 1988 թվականը, իսկ 2003-ին երկրում մահվան է դատապարտվել 3 անձ, ինչից հետո երկրի իշխանությունները դադարեցին կատարել այդ վճիռը։ Միացյալ Նահանգներում մահապատժի իրականացման համար կիրառում են հատուկ քիմիական նյութեր։ Այս եթերաժամին այսքանը։ Լուրերի թողարկումն ուղիղ եթերում կլինի նաև ժամը 18-ին, մինչ այդ ժամը։